Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայիլ Գալուզինը տված հարցազրույցում հայտարարել է, որ Հայաստանի համար ռուսական եւ ԵԱՏՄ շուկաներին այլընտրանք գտնելը գրեթե անհնար է։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Առնակ Ավետիսյանն ընդունել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Հայաստանում մշտական ներկայացուցչի տեղակալին։ Հանդիպման նպատակն էր Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց եւ ընդունող համայնքների համար հիմնական ենթակառուցվածքների եւ սոցիալական ինտեգրման աջակցության ծրագրի ամփոփումը եւ արդյունքների քննարկումը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ եւ լիազոր դեսպան Ալեքսանդրա Քոուլին։ Հանդիպան շրջանակում քաղաքապետը դեսպանին ներկայացրել Երևանի քաղաքապետանի նախաձեռնած ու արդեն իրականացվող կարևոր ծրագրերը։ Գերմանիան, Չեխիան, Լեհաստանը եւ Հունգարիան վերջին օրերին բախվել են աննախադեպ շոկի ալիքի, որի ընթացքում ջերմաստիճանը որոշ շրջաններում գերազանցել է 40 աստիճանը։ Գերմանիայում գրանցվել է նոր ռեկորդ 41.7 C, որը չափվել է Կոսխենում Լեհաստանի սահմանի մոտ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանը հանդիպման խնդրանք է ներկայացրել, որը տեղի կունենա երեքշաբթի օրը Դոհայում։ Հարավային Կորեայի հավաքականի գլխավոր մարզիչ Հոնգ Մյոնգ Բոն հրաժարական է տվել աշխարհի առաջնությունից դուրս մնալուց հետո։ Մենք չհասանք այն արդյունքներին, որոնք մեզանից սպասում էին, դրա համար ամբողջ պատասխանատվությունը կրում եմ միայն ես որպես գլխավոր մարզիչ, հայտարարել է նա։